Հայտնի է, թե ինչ է կատարվել Գյումրու համայնքապետարանում, երբ ուժայինները եկել են ընդդիմադիր Վարդան Ղուկասյանին ձերբակալելու։ Այսպիսով առավոտյան ուժայինները ներխուժել են Գյումրու քաղաքապետարան, փորձել են բերման ենթարկել տեղի քաղաքապետ Վարդան Ղուկասյանին, որը մեկուսացել էր իր առանձնասենյակում։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի 8 անձ է ձերբակալվել մի խումբ պաշտոնատար անձանց կողմից խոշոր չափերով կաշառք ստանալու, վերջիններիս կաշառք տալու մեղադրանքներով։ Համայնքապետարանի աշխատակիցներն ու կողմնակիցները փորձել են թույլ չտալ, որ Վարդան Ղուկասյանը ձերբակալվի։ Գյումրու համայնքապետն էլ ավելի ուշ ոստիկանների ուղեկցությամբ դուրս էր եկել առանձնասենյակից եւ դիմել քաղաքապետարանում հավաքվածներին, ասելով. «Ժամանակն է կանգնելու մեր քաղաքի եւ մեր արժանապատվության կողքին»։ Այս պահին քաղաքապետարանում ընթանում են գործողություններ, որոնք ուղղված են քաղաքապետին հեռացնելու, բայց պետք է հասկանանք, սա միայն մեկ մարդու մասին չէ, սա վերաբերում է ողջ քաղաքի անկախությանը։ Միացեք, խոսեք, մի լռեք, Գյումրին ուժեղ է իր ժողովրդի շնորհիվ։ Անհետ կորած համարվող 23-ամյա Այաշատ Բայրումադովայի դիակը հայտնաբերվել է Երևանում։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի ՆԳՆ ոստիկանությունը։ Հոկտեմբերի 17-ին ոստիկանությունից հայտնել էին, որ Այաշատը որոնվում է որպես կորած։ Հոկտեմբերի 19-ին մի քաղաքացի զանգել է ոստիկանություն եւ հայտնել, որ Երևանի Դեմիրճյան փողոցի վարձակալության տված բնակարներից մեկում կնոջ դիկ է։ Պարզվել է, որ հայտնաբերվածը հոկտեմբերի 17-ից որպես անհետ կորած որոնվող 23-ամյա Այաշատի դիակն է, ասված է հաղորդագրությունում։ Մեր ձևով ժողովրդական շարժումը հայտարարություն է տարածել, որով իր անվերապահ սատարումն է հայտնում Գյումրու ընտրված քաղաքապետին, որի հանդեպ անթաքույց, անհամաչափ ու բիրտ հետապնդում է իրականացվում։ Ստեղծված իրավիճակում մեր երկրի սթափ մտածող յուրաքանչյուր քաղաքացի պետք է հասկանա, որ ժողովրդի վստահությունը կորցրած իշխանությունների ակնհայտ բռնաճնշումները վաղ թե ուշ հասնելու են բոլորին։ Ու եթե այս օրերին ժողովուրդը չարտահայտի իր բողոքը եւ չասի իր խոսքը, ապա Հայաստանի Հանրապետությունը շատ շուտով վերածվելու է տոտալ բռնապետության, ասված է հայտարարությունում։ Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը 2 ամսով կալանավորվեց իրավապահները նախորդին քննչական գործողություններ են իրականացրել Գյումրիի քաղաքապետարանում։ Քննչական կոմիտեի հաղորդագրության համաձայն Վարդան Ղուկասյանը եւ եւս 7 հոգի, այդ թվում Գյումրիի գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանը ձերբակալվել են 4 միլիոն դրամ կաշառք ստանալու համար։ Գյումրիի քաղաքապետը չի ընդունում իր մեղադրանքը։ Այսօր պաշտոնական այցով Հայաստան է ժամանել Վրաստանի պաշտպանության նախարար Իրակլի Չիկովանիի գլխավորած պատվիրակությունը։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Գերատեսչությունից նշում են, որ Վրաստանի պաշտպանության նախարարը Հայաստան է եկել Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրավերով։ ՀՀ պաշտպանության նախարարության հրապարակված կադրերում երևում է, որ հայ-վրացական սահմանին վրացի նախարարի գլխավորած պատվիրակությանը դիմավորել է Հայաստանի պաշտպանության նախարարի տեղակալ Արամ Սարգսյանը։ Մահացել է Հայաստանի Գեղարքունիքի մարզի Վարդենիսի համայնքի Գեղամասար բնակավայրի վարչական ղեկավար Արմեն Ավետյանը։ Տեղեկությունը հայտնում է Վարդենիսի համայնքապետարանը։ Ավետյանը ծնվել է 1995 թվականի սեպտեմբերի 18-ին, 2022 թվականից Վարդենիսի համայնքի Գեղամասար բնակավայրի վարչական ղեկավարն էր, ամուսնացած էր, ունի 3 անչափահաս երեխա։ Արմեն Ավետյանի հոգեհանգիստը տեղի կունենա հոկտեմբերի 21-ին, իսկ հուղարկավորությունը հոկտեմբերի 22-ին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևոր քայլ է որակել Ադրբեջանի իր տարածքով դեպի Հայաստան բեռների տարանցման սահմանափակումների վերացումը։ Սա չափազանց կարևոր հայտարարություն է եւ ուզում եմ իմ գնահատականը արտահայտել Ադրբեջանի նախագահի այս քայլի առիթով եւ ողջունել այդ հայտարարությունը։ Տեղի ունենում ամիսներ առաջ անհավանական թվացող մի բան։ Ղազախստանից, Ադրբեջանով եւ Վրաստանով Հայաստանը ներմուծում հացահատիկ։ Այսօր Թբիլիսիում Մետաքսի ճանապարհի 5-րդ համաժողովին հայտարարել է Փաշինյանը։ Ղազախստան կատարած այցի ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ առաջին տարանցիկ բեռը կլինի Հայաստան առաքվող ղազախական ցորենի խմբաքանակը։ 102 տարեկանում կյանքից հեռացել է Շարլ Ազնավուրի քույրը Աիդա Ազնավուր Կարվարենցը։ Տեղեկությունը հայտնում են Ազնավուր ընտանիքը եւ Ազնավուր հիմնադրամը։ Աիդան խաղաղությամբ լքեց այս աշխարհը 102 տարեկանում, թողնելով գեղեցիկ ապրած կյանք, լիսիրով, ուժով եւ ընտանիքի հանդեպ նվիրվածությամբ։ Ծնված լինելով գաղթի ճանապարհին Սալոնիկում 1923 թվականին Աիդան իր եղբոր հետ կիսում էր ոչ միայն իրենց հայկական արմատներն ու փարիզյան դաստիարակությունը, այլև ողջ կյանքի ընթացքում կապված էր նրա հետ ջերմագույն սիրով։
Նրանց կապն անչափահաս էր հենված ընդհանուր պատմության, երաժշտության եւ մարդկանց հանդեպ անհուն սիրո վրա, ասված է հայտարարության մեջ։ Շարլը հաճախ էր Այդային անվանում իր կյանքի կայուն խարիսխներից մեկը եւ իրենց ընտանիքի հիշողությունը։ Արմավիրի մարզի հետ միածին Մարգարա ճանապարհին բախվել են Մազդա եւ Լադա մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով մեկ մարդ մահացել է, երկուսը մարմնական վնասվածքներ ստացել։ Տեղեկությունը հայտնում են ԶԼՄ-ները։ Ավտովթարը տեղի է ունեցել այսօր ժամը 8:50-ի սահմաններում։ Բախվել են Արմավիրի մարզի բնակիչներ 22-ամյա Անդրանիկ Մ-ի վարած Մազդա եւ 34-ամյա Գարիկ Մ-ի վարած Լադա մակնիշի ավտոմեքենաները։ Լադայի վարորդը տեղում մահացել է, Մազդայի վարորդն ու Լադայի ուղևորը Արմավիրի մարզի բնակիչ 24-ամյա Քրիստինա Բն տեղափոխվել են Վաղարշապատ բժշկական կենտրոն։ Հայաստանը մանկական Եվրատեսի 2025 երգի մրցույթում կներկայացնի Ալբերտ Արմենակյանը։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը։ Հայաստանի այս տարվա պատվիրակն ընտրվել է հանրային հեռուստաընկերության հայտարարած մրցույթի արդյունքում։ Տեղի եւ միջազգային լավագույն մասնագետներից բաղկացած փորձագիտական խմբի որոշմամբ լավագույնն է ճանաչվել 12-ամյա Ալբերտը։ Հայաստանյան պատվիրակի մրցույթային երգ եւ տեսահոլովակը կհրապարակվեն շուտով, ասված է հաղորդագրությունում։ Ալբերտն այս տարի նաեւ մասնակցել է ֆրանսիական մանկական ձայնը The Voice Kids նախագծին, որտեղ նշանավոր ֆրանսիահայ երգիչ Պատրիկ Ֆիորի թիմի կազմում հասել է եզրափակիչ փուլ։ Երևանում Լենինգրադյան, Սիլիկյան 5-րդ, 6-րդ փողոցները կանվանափոխվեն։ Նման որոշում կայացվեց Երևան քաղաքավականու նիստում։ Սիլիկյան 5-րդ փողոցը սկսում է Սիլիկյան 8-րդ փողոցից, հասնում մինչև Սիլիկյան 13-րդ փողոց, կանվանափոխվի ժողովրդական արտիստ նշանավոր հայ կոմպոզիտոր Ալեքսանդր Աճեմյանի անունով։ Սիլիկյան 6-րդ փողոցը, որը սկսում է Սիլիկյան 8-րդ փողոցից եւ հասնում Սիլիկյան 11-րդ փողոց, կանվանափոխվի հայ կոմպոզիտոր Արամ Սաթունցի անունով։ Երկու նախագիծն ներկայացրել է ՔՊ խմբակցության անդամ Քրիստինե Վարդանյանը։ Հանրապետություն խմբակցության անդամներն են ներկայացրել Լենինգրադյան փողոցը Բարերար Քրքրքարյանի անունով անվանափոխելու նախագիծը, որն էլ հաստատվել է։ Կասկադի անավարտ հատվածում Երևանի քաղաքապետարանի համար կառուցվելու է մոտ 36,000 քառակուսի մետր տարածքով կոմպլեքս։ Այս մասին Երևան քաղաքավականու նիստի ժամանակ հայտնել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Ավինյանը ասաց, որ պետք է այսօր գնա Հայաստանի կառավարություն մասնակցելու նիստին, որտեղ քննարկվելու է Կասկադի համալիր անավարտի հատվածի վերակառուցման ծրագիրը։ Կոմպլեքսն ունենալու է 1000 տեղանոց, հանդիսությունների դահլիճ, թանգարանային հատված, հասարակական հատվածներ։ Այդ ամբողջ հատվածը կառուցվելու է Երևանի քաղաքապետարանի համար։ Հարակից հատվածում Երևանի քաղաքապետարանը հնարավորություն է տալու կառուցել 125-ից 135,000 քառակուսի մետր բիզնես նպատակներով կոմպլեքս, նշել է Ավինյանը։ Կանխվել է կալանավորված անձի փախուստը հիվանդանոցից, տեղեկությունը հայտում է Հայաստանի անքրեակատարողական ծառայությունը։ Հոկտեմբերի 22-ին ժամը 19:10-ի սահմաններում հետազոտման նպատակով քաղաքացիական հիվանդանոց տեղափոխված Արմավիր քրեակատարողական հիմնարկի կալանավորված անձը թռչելով հիվանդանոցի պատոհանից դիմել է փախուստի, նշված է հաղորդագրության մեջ։ Քրեակատարողական ծառայողը մեկ նախազգուշական կրակոց է օդարձակել, սակայն կալանավորված անձը չի ենթարկվել եւ անցնելով հիվանդանոցի դարպասից դեպի դուրս շարունակել է փախուստը։ Ծառայողը կրակել է կալանավորված անձի ոտքին, կանխելով նրա փախուստը։ Թրամփի ուղու հարցը բարձրացվում է Ռուսաստան-Հայաստան բարձր մակարդակի երկխոսության շրջանակում։ Այս մասին հայտարարել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Այդ հարցը բնականաբար քննարկվում է ամենաբարձր մակարդակի երկխոսության շրջանակում։ Ամեն դեպքում այդ թեման չի կարող չբարձրացվել։ Ես այստեղ կհիշեցնեմ Հայաստանի ղեկավարության հայտարարությունը, որ այդ հարցը քննարկվում է միայն ԱՄՆ-ի հետ, բայց թեման կարևոր է եւ այն իհարկե չի կարող չարծացվել մեր երկխոսության շրջանակում։ Ասել է նա, նշելով, որ Մոսկվայի հիմնարար դիրքորոշումը, որը հնչեցվել է քաղաքական տարբեր մակարդակներում, աջակցում է դեպի իրական խաղաղության իրավիճակի կայունացման, տարածաշրջանի բարգավաճմանը տանող ցանկացած քայլ։ Ադրբեջանի իշխող Ադրբեջան կուսակցության պատգամավոր Հիկմետ Բաբաօղլուն ցանկություն է հայտնել մեկնել Հայաստան, որտեղ ժամանակին լույս աշխարհ է եկել, սակայն ադրբեջանցի խորհրդարանականի մոտ խնդիրներ են առաջացել տեղանունների եւ պատմական փաստերի վերարտադրության հետ կապված, մասնավորապես Հայաստանի Շիրակի մարզը նա անվանել է Ամասիայի շրջան խորհրդային ոճով եւ հայտարարել Հայաստանի տարածքի նկատմամբ ադրբեջանցիների իրավունքների մասին։ Հայաստանն իմ հայրենիքն է, սա այն վայրն է, որտեղ ես ծնվել եմ, մեծացել, սովորել
տներ եւ որն իմ տունն էր։ Այն փաստը, որ պետությունը կոչվում է Հայաստան, չի փոխում իրականությունը։ Աշխարհագրական տարածքը մերն է, հայտարարել է նա։ Իջևան-Բերդ ավտոճանապարհին Տավուշ բնակավայրում վթար է տեղի ունեցել, որի հետևանքով 11 մարդ ուժել է։ Հայաստանի առողջապահության նախարարության հայտնաստեղծություններով տուժածները հոսպիտալացվել են մարզային բժշկական կենտրոն, որտեղ ցուցաբերվել է անհրաժեշտ բուժօգնությունը։ 10 տուժածի առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության, շարունակվում են անցնել համապատասխան հետազոտությունները։ Մեկի առողջական վիճակն էլ գնահատվում է ծանր, ասված է հաղորդագրության մեջ։ Տավուշում նշենք, որ բախվել էին Mercedes Մակնիշի ավտոմեքենան եւ Hyundai Մակնիշի ավտոբուսը։ Բախման հետևանքով ավտոբուսը դուրս եկել երթևեկելի գոտուց եւ հայտնվել անտառում։ Օգնության են հասել քաղաքացիները, այնուհետև բժիշկները տուժածներին տեղափոխել են հիվանդանոց։